Շնորհակալ ենք ամեն օրվա ձեր աշխատանքի համար, ինչպես նաև այսօր մեզ միանալու համար եւ ցեղասպանություն, որի մասին ոմանք խոսում են ու ոմանք էլ նախընտրում են լռել։ Եվ դրա մասին նախընտրում է լռել Եվրոպան։ Եվ սա Լուիս Մորենո Օկամպոյի կարծիքն է, նրան վերջերս հաճախ ենք տեսնում հայաստանյան իրադարձությունների մասին, ինչպես նաև միջազգային իրադարձությունների, Հայաստանին առնչվող իրադարձությունների մասին կարծիքներ հայտնելիս, կարծես աշխարհի ձայնը լինի, որը լսում ենք։ Առաջարկում ենք հիմա տեսնել նրա տեսաուղերձը։ Thank you, Varujan. And we keep talking about genocide, and some prefer to stay silent about genocide, including Europe, as Luis Moreno Ocampo says. And now I would like to invite your attention to his message, to his speech about the genocide that Europe is trying to overlook. Thank you for this invitation. Professor Gegamian explained me very well how similar methods were used in 1915 and in 2023 and today. Շատ շնորհակալություն։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն նմանության վրա, թե ինչ մեթոդներ են օգտագործվել 15 թվականին, 1915 թվականին, 2023 թվականին եւ օգտագործվում են այսօր։ Imprisonment of the leaders, removing the population, denying. Առաջնորդների բանտարկում, բնակչության հեռացում եւ ժխտում։ Denial. There's a difference. We can protect Armenians today. We can do it. Let me tell you. Տարբերությունն այն է, որ կարող ենք մենք այսօր պաշտպանել հայերին եւ ահա թե ինչպես մենք կարող ենք դա անել։ There is an opportunity now, 4 and 5 of May. The European leaders will meet in Yerevan. Մենք այսօր հնարավորություն ունենք, քանի որ առաջնորդները հանդիպելու են Երևանում եկող ամիս to discuss the new strategies. And the following day, the European Summit, the first European Union Summit, will happen in Yerevan. Երևանում, ինչպես գիտեք, տեղի է ունենալու Եվրոպայի առաջնորդների գագաթնաժողովը։ The protection of Armenia from Azerbaijan is in the agenda, but the release of the Armenian hostages from Baku prisons is not there. Եվ օրակարգում կան Ադրբեջանի հայ բնակչության հետ կապված կետեր, սակայն հայ առաջնորդների բանտարկումը Բաքվում օրակարգում չէ։ And the rights of return of Nagorno-Karabakh people is not there neither. Եվ ոչ էլ օրակարգում ներառված է ժողովրդի վերադարձի իրավունքը։ So, that's our job. To include in the streets, in the media, in the debates, the obligation of European states to prevent. Եվ մեր առաջադրանքն է լրատվամիջոցների, ցույցերի եւ քննարկումների միջոցով այս հարցերը բարձրացնել։ Genocide. That's our goal. Let me clarify a few legal aspects. The Genocide Convention requires 2 important things. Prevent. Եվ մի քանի պահանջ կարող ենք ներկայացնել, որոնցից երկուսի մասին հիմա կխոսեմ, առաջինը կանխարգելման հետ է կապված։ And to punish. Punish is now simpler because there is 2 international institutions to do it. The International Court of Justice, created in 1945, that could sanction states.
Եվ երկրորդը պատժամիջոցներն են։ Պատժամիջոցների հարցը ավելի պարզ է, որովհետև մենք ունենք երկու միջազգային դատարան, որոնցից մեկը հիմնվել է 45 թվականին, and the International Criminal Court, operational since 2003, that could punish individuals. As the first chief prosecutor, I got arrest warrants against President Bashir from Sudan for genocide. Եվ երկրորդը միջազգային քրեական դատարանն է հիմնված 2003 թվականին, որտեղ ես առաջին գլխավոր դատախազն էի, եւ մենք որոշում ենք կայացրել նախագահ Բաշիրի դեմ Սուդանում իրականացված ցեղասպանական գործողությունների վերաբերյալ։ So these courts can do the punishment. The issue is the prevention. The issue is the prevention. That is a serious problem today. Եվ այսպիսով դատարանները կարողանում են զբաղվել պատժելու հարցով, սակայն կարևոր հարց է նաև կանխարգելումը, որը այսօր ավելի բարդ է։ The obligation to prevent, when they start, first, obligation to prevent means you cannot use military forces. Եվ այս կանխարգելիչ գործառույթը նաև խրթին այն առումով, որ շատ դեպքերում չեք կարող օգտագործել զինված ուժեր կանխարգելման համար։ As the UN Security Council could authorize that, but state has to do the most diplomatic efforts to prevent the crimes. Եվ Եվրամիության անվտանգային խորհուրդը նաև զբաղվում է դրանով, բայց կարևոր է, որ պետությունները կատարեն իրենց դիվանագիտական քայլերը կանխարգելման նպատակով։ And for me, the basic is mention genocide as a genocide or a risk of genocide. That is a trigger. When the prevention starts, in the famous case Serbia Bosnia, Եվ շատ կարևոր է սահմանել, թե ինչպես ենք մենք գնահատում ցեղասպանության ռիսկը եւ ցեղասպանության կանխարգելումը, մենք հայտնի դեպք ունենք Բոսնիայի հետ կապված։ Bosnia was Serbia too. The International Court of Justice established the standard. The obligation starts, let me read exactly the line. Միջազգային դատարանը սահմանում է, թե որտեղ են սկսում պարտավորությունները կանխարգելման հետ կապված։ When states should normally have learned of the existence of a serious risk that genocide will be committed. States should normally have learned of the existence of a serious risk that genocide will be committed. Պետությունը նախ պետք է ցույց տա, որ գոյություն ունի լուրջ ռիսկ, որ իրականացվելու է ցեղասպանություն։ It is simple because on 22 of September 2023, the UN Special Advisor on Prevention of Genocide, with the specific authority of this, alerted that Nagorno-Karabakh population was facing a risk of genocide. Եվ մենք կարող ենք հիշել, որ 2023 թվականի սեպտեմբերի 22-ին ՄԱԿ-ի ցեղասպանության կանխարգելման հարցով խորհրդականը խոսել է ցեղասպանության ռիսկի մասին։ And more in the regional area, the European Union Parliament adopted a resolution on October 5, 2023, number 2879, considered ethnic cleansing, the threats and act of violence committed by Azerbaijan. Եվ Եվրամիության խորհրդարանը նաև հրապարակում է կատարել, որի համարն է 2879, որը անդրադառնում է ազգային էթնիկ զտումներին, որոնք իրականացվել են Ադրբեջանի կողմից։ Troops against the population of Nagorno-Karabakh. Very simple. Ethnic cleansing is not just genocide, but it's a risk of genocide, clearly. Լեռնային Ղարաբաղի բնակչության դեմ իրականացված գործողություններին է սա վերաբերում, որը չի սահմանվել որպես ցեղասպանություն, բայց շատ մոտ է ցեղասպանության։ What the states are doing? Let me take Germany as an example.
the Central Council of Armenia in Germany asked the government what is its assessment on what happened in Nagorno-Karabakh. Եվ նաև Գերմանիայի օրինակը կարող ենք դիտարկել Հայաստանի վերաբերյալ գնահատումը, թե ինչ է կատարվել Լեռնային Ղարաբաղում։ What are they doing to prevent genocide? The answer was very simple. We took note of the UN Special Advisor on Genocide comments, and we did nothing basically. They all say that, but we did nothing. And we're working to start a good relationship between Armenia and Azerbaijan. Okay? No, no. Ինչ ասացին նրանք, ասացին, որ հաշվի են առել ՄԱԿ-ի ցեղասպանության վերաբերյալ հատուկ խորհրդականի առաջարկները եւ նկատառումները եւ աշխատելու են Հայաստանի եւ Ադրբեջանի լավ հարաբերությունների զարգացման ուղղությամբ։ That's the problem. The summits in May 4 and 5, where the European leaders will meet to discuss a new strategy, is an opportunity. Nagorno-Karabakh hostages are not in the agenda, we should include them there. Եվ պետք է հիշենք այս կարևոր խնդիրը, որ մայիսի 4-ին եւ 5-ին գագաթնաժողովի շրջանակներում Եվրոպայի առաջնորդները հավաքվելու են ռազմավարական կարևոր հարցեր քննարկելու եւ գերիների հարցը, որոնք պահվում են Ադրբեջանում, ներառված չէ օրակարգում։ That's our job. Social media, street demonstrations, public debates, media, focus on that. What European leaders are doing to prevent the genocide. What are they doing to release the Armenian hostages. That's the agenda. Thank you. Եվ մեր խնդիրն է սոցիալական